Մարդին երևում այսօրը մեր վանախոսության թեման կլինի հետազոտության էթիկա և պլանավորում և ուսումն դա ձեզ գործնական և կիրառական որոշակի գիտելիքներ կտա, բայց նախ և առաջ նախքան անցնելը բուն թեմային կցանկանայի մի փոքր խոսել այն մասին, թե ինչ է իրենից ներկայացնում հետազոտությունը, թե ինչպիսին պետք լինի հետազոտական էթիկան, որովհետև թե ակադեմիական, թե լրագրողական հետազոտության մեջ շատ կարևոր է դիրապետել հետազոտողի հետազոտական էթիկային և օգտագործել կիրառել այն մեր պրոֆեսիոնալիզմի չափանիշներ հանդիսանում նաև և օգնում է կայանալ մասնագիտական ոլորտում և ավելի մեծ արդյունքների հասնել առաջընթաց հեռանկարում։ Ձեզ փորձենք շատ հակիրճներ անդրադարձ կատարել, թե ինչ է իրենից ներկայացնում հետազոտությունը և ինչով է այն տարբերվում ոչ հետազոտությունից։ Ըստ երևույթին մենք դեռևս այստեղ խոսք կրում եմ մասնավորապես ակադեմիական և լրագրողական հետաքննողական հետազոտությունների մասին։ Ըստ էության մենք դեռ մանկուց, երբ սկսում ենք քայլել, երբ սկսում ենք առաջին խաղերը խաղալ մեր մանկությունում, մենք արդեն իսկ կատարում ենք որոշակի հետազոտական աշխատանք, երբ ճարտում ենք անգամ խաղալիքը, որպեսզի տեսնենք, թե նա ինչից է բաղկացած, այդպիսով մենք բավարարում ենք մեր հետազոտական քաղց, այսպես ասես, դեռևս մանկական։ Նյութերի և աղբյուրների համակարգված հետաքննություն ուսումնասիրումը խնդրի վրա նոր փաստերի հայտնելու և նոր եզրակացությունների հանգելու համար ըստ էության ինձ ներկայացնում է հետազոտությունը։ Որոնք են հետազոտություն կատարվում պատակները, նախ և առաջ և առաջին հերթին պետք է նշենք, որ դա հետազոտություն կատարվում պատակը նախ ինքներս մեր հետազոտական և ճանաչողական հաղթը բավարարելում պետք է ուրանքա։ Եթե մենք չունենք հետաքրքրասիրություն և կատարում ենք հետազոտություն առանց մեր հետաքրքրասիրության, ապա այստեղ մենք խնդիրներ ենք ունենում, որովհետև մեր էներգիան ամբողջությամբ չենք կարողանում սպառել թեմայի վրա և դա կատարում ենք որպես աշխատանք, պարզապես այսպես ասած խաչնելու նպատակով, ապա մենք նոր արդյունքի, լավ արդյունքի չենք հասնի։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մեր հետազոտությունը նախ և առաջ միտվածնի մեր հետաքրքրասիրությունը բավարարելու։ Երկրորդ, դա իհարկե նոր գիտելիք ստանալու անհրաժեշտությունն է, որին պետք է հասնենք հետազոտության միջոցով։ Եվ ընդ որում այստեղ ևս կարևոր ենք գծել, որ և մեզ համար, և մեզ շրջապատող մարդկանց համար ենք մենք ստանում նոր գիտելիք հետազոտության միջոցով։ Այստեղ շատ կարևոր մի բան կցանկանայի նշել, երբ դուք կատարում եք հետազոտություն, այդ հետազոտությունը ինչ-որ ձևով այնուհետև պետք է ներկայացնեք ձեր ընթերցողներին, շատ կարևոր է, որ դուք հասկանաք, թե ում համար եք կատարում հետազոտությունը և հետագայում ձեր հետազոտության հիման վրա գրված հետազոտագիրը, որը որ լինելու է արդյունքը, այսպես ասած, ձեր կոդվածը կամ միգուցե տեսահորովակը, որը որ հետազոտության հիման վրա եք նկարելու, պետք է նախ մտածեք, թե ում համար եք կատարում, ինչ լսարան է ձեզ լսելու, ինչ լսարան է ձեզ դիտելու կամ ընթերցելու ձեր հետազոտագիրը։ Եվ ըստ այդ եմ նաև ընտրեք այն լեզուն, որ դուք գրելու եք ձեր հետազոտագիրը, այստեղ խոսքը չի վերաբերվում օտար լեզուներին և այլերին, այլ լեզվական այն բառապաշարը, որը որ պետք է օգտագործեք դուք ձեր հետազոտագիրը։ Եթե թեմայից կոմպետենտ լսարանի համար եք գրում, ավելի բովանդակային մասերի միայն անդրադարձ կատարեք, իսկ եթե հետազոտագիր եք գրում ավելի լայն թեմայի մասին, օրինակա, եթե դուք հետազոտագիր եք գրում, դուք լրագրող եք լիցուկ և պետք է գրեք փոքրիկ հետազոտական աշխատանք կամ հետազոտագիր Վրաստանում տեղի ունեցած իրադարձությունների մասին, ըստ որի Վրաստանի վարչապետը հրաժարական է տվել։ Եվ այստեղ, եթե դուք գրում եք ձեր հետազոտագիրը այն մարդկանց համար, ովքեր որ շարունակաբար ընթերցում են տեղյակ են Վրաստանի քաղաքական համակարգից, գիտեմ, որ այնտեղ վարչապետը դա իշխանության գլուխն է եւ այլն, ապա այս մասին անհրաժեշտություն չի առաջանում նշել։ Սակայն եթե դուք ավելի լայն հարցան համար եք գրում մարդկանց, ովքեր որ ծանոթ չեն տեղի քաղաքական համակարգին, ապա անպայման անհրաժեշտ է նախ ներկայացնել, այսպես ասած, բեքգրաունդ տալ, որպեսզի մարդիկ հասկանան, թե դուք ինչի մասին եք խոսում, թե ինչու է կարևոր, որ
Վրաստանում վարչապետ հրաժարական է տվել եւ այնուհետեւ նոր շարադրեց իր մտքերը։ Եվ հետազոտության ակադեմիական եւ կամ նաեւ լրագրողական հետազոտության կարեւորագույն հատվածը նաեւ որ հետազոտության հիմքում պետք է լինի փաստական եւ ճշմարտացի դիտել։ Եվ որ ամենակարևորն է մեր բարգեմ ակադեմիական հետազոտողների բարգեմ այդ դիտելիքը պետք է լինի փաստական։ Հիմա օբյեկտիվորեն կարող հարց առաջանալ, իսկ ճշմարտացի դիտելիքը անպայման է, որ արդյոք նա լինի փաստական, թե այլ դիտելիք եւս կարող լինի։ Եվ առհասարակ ինչ նշանակ, ինչպիսին կարող է լինել դիտելիքը։ Նախ պետք է հասկանանք, որ մեր որ դիտելիք, որ ունենք, դա կապված է նախ եւ առաջ մեր մտքերի կառուցվածքից, թե ինչպիսի աշխարհ ենք կարող մենք ունենք, ինչպես ենք կարող աշխարհացուցիք։ Օրինակ Թաթևը իր հետնամասում հիմա դրել է Արարատ դերը, որը եթե մարդիկ ունեն աստվածաբանական աշխարհ ենք կարող, նրանք կհամարեն, որ Արարատ դերը դա բիբլիական լեռն է եւ առաջացել է Աստծո կողմից եւ դա եւս գիտելիք կարող է։ Հա, բայց կա նաև հակառակ կողմը, օրինակ երկրաֆիզիկայով սպառողները համարում են, որ Արարատ լեռը դա հրաբխային ժայթման արդյունք է, եւ երկու պարագայում էլ մենք ունենք գիտելիք, սակայն մի դեպքում մենք ունենք աստվածաբանական կողմից գիտելիք, մյուս դեպքում մենք ունենք գիտելիք, որը որ ավելի փաստական է եւ ավելի գիտական է, որ հիմնված է հետազոտության վրա, գիտական հետազոտությունների վրա։ Այսինքն այստեղ ավելի շատ գիտելիքի ճշմարտացիությունը կապված է լինում փաստական հետ։ Սա բնավ լավի կամ վատի մասին չէ, պարզապես փորձենք հասկանալ, որ նրանք տարբեր ձևերում են, իսկ եթե մենք զբաղվում ենք ակադեմիական հետազոտություններով կամ լրագրողական հետազոտությունով, ապա մենք պետք է վերցնենք փաստական հիմքը, որովհետև աստվածաբանական հիմք վերցնելու համար անհրաժեշտ է գնալ ճանապարհ եւ այնտեղ դասախոսությունները լսել։ Հիմա փորձենք նաև անդրադառնանք, թե ինչի համար է անհրաժեշտ փաստային հետազոտություն կատարել եւ թե ինչու են պակասում մեր հասարակության։ Շատ հաճախ մեր շրջապատում կամ մեր շրջապատից դուրս մենք տեսնում ենք այնպիսի երևույթներ, ինչպիսին է հանդիսանում սուրճի բաժակն, այլ այսինքն կարտերի միջոցով կամ բախտագուշակի դիմելու միջոցով ապագային միտված գուշակը շաներ կատարել։ Այստեղ գիտական կամ փաստական հետազոտությունները մեզ թույլ են տալիս, որպեսզի մարդկանց մեջ գոյություն ունեցող ինֆորմացիոն վակուումը լցնենք եւ ներառենք փաստային դիտելիքով, ինչը հնարավորություն է տալիս նաեւ պետակայում մարդկանց ավելի որպես քաղաքացիներ ավելի տեղեկացված լինել եւ ապագան ավելի պակաս շշով լինել։ Հա, մանավանդ մեր դարում, երբ որ ԱԶԼՄ-ները եւ սոցիալական մեդիան տալիս են անսահմանափակ տեղեկություններ, անսահմանափակ գիտելիքներ, սակայն այս գիտելիքը նախ դասակարգված չի լինում եւ այնուհետեւ դրա ճշմարտացիությունը եւ փաստայնությունն է կասկածի տակ մնում։ Ուստի որպես սկսող հետազոտողներ, որպես մարդիկ, ովքեր որ հետագայում պետք է նաև լինեն դիսկուրսներ ձևավորողներ, շատ կարևոր է, որ ձեր կատարած հետազոտությունները լինեն փաստային, հիմնված լինեն փաստերի վրա։ Որտեղից են գալիս գիտելիքի ակունքները, այս երկու շատ կարևոր ակունքներ կան, որի միջոցով մենք առհասարակ ստանում ենք ինֆորմացիա եւ գիտելիք, եւ թե ինչպես ենք մենք ֆիլտրում այս ինֆորմացիան մեր մեջ եւ ինչպես ենք մտածում, հա։ Նախ առաջինը արդեն դա աշխարհի իմացաբանական կամ փաստական գիտելիքի ստացման աղբյուրներն են։ Այսպիսի գիտելիք մենք ստանում ենք մեր ազգայարանների միջոցով, հա, մեր ականջների միջոցով մենք լսում ենք ինֆորմացիա, որը որ մեզ է գալիս շրջապատող աշխարհից, մեր հոտառության միջոցով, խոսքի միջոցով, աչքերի եւ շոշափելու միջոցով, այսպիսով մենք ստանում ենք տեղեկություն մեր շրջապատող աշխարհի մասին։ Երկրորդ հատվածը, որը որ կա, դա մեր ուղեղի, մեր գոյաբանական հայեցակարգն է, որը ավելի շատ այս մեջ կողմից ստացված ինֆորմացիան ֆիլտրում է մեր մեջ եւ դրա միջոցով մենք արդեն սկսում ենք տեսնել շրջապատող
աշխարհը։ Հիմա փաստական գիտելիք ստանալու համար անհրաժեշտ է հնարավորինս լայնել մեր իմացություն ստանալու միջոցները, հնարավորինս ավելի շատ ընթերցել, հնարավորինս ավելի շատ փորձել լսել կոմպետենտ մարդկանց, և դրա միջոցով ավելի հավասարի դարձնել հետազոտությունը։ Եվ երկրորդը, որը շատ կարևոր է, դա գոյաբանական հայեցակարգն է, դա այն մտապատկերն է, որը մեր մեջ գոյություն ունի, թե ինչպես ենք մենք նայում աշխարհին, ինչով մենք նայում ենք նրան, որպես արդյոք մեր պատկերը աշխարհին կարման դա մատերիալիստական է, թե գաղափարական է, դրա միջոցով արդեն իսկ ֆիլտրվում է այն ինֆորմացիան, որը մենք ստանում ենք աշխարհին։ Եվ որի միջոցով ավելի հավաստի ենք դարձնում գիտելիքը։ Հիմա փորձենք մի փոքր անդրադառնալ, թե հետազոտություն կատարելիս ինչերի վրա է անհրաժեշտ, ինչ հիմնական պլանավորելիս հետազոտությունը, ինչ հիմնական փուլերի միջով պետք է անցկացնենք, ինչ հիմնական փուլեր պետք է անցկացնենք։ Առաջինը դա հիպոթեզն է, հիպոթեզը այն մեր նախնական կարծիքն է, այսպես ասած, տվյալ երևույթի մասին։ Օրինակ, քիմիկատներով դաշտում մշակելու բաղադրում կարելի է ավելի լավ արդյունք ստանալ, քան բնական հումուսով հագեցած դաշտում։ Սա մի նախնական հիպոթեզն է, և մենք լսել ենք, մենք կարդացել ենք ինչ-որ վայրում, որ սա ճշմարտություն է։ Մեր հետազոտությունը հիմա պետք է միտված լինի հասկանալու համար, արդյոք սա ճշմարտացի պնդում է, թե ճշմարտացի պնդում չէ։ Դրա համար նախև առաջ անհրաժեշտ է, այսպես կոչված, օպերացիոնալիզացիա իրականացնել և փորձել վերացական հասկացությունը մասնավորեցնել, այսինքն ինչ է նշանակում ավելի լավ արդյունք ստանալ։ Օպերացիոնալիզացիայի միջոցով մենք կարող ենք մի քանի տարբերակում ունենալ, որ հնարավոր է ավելի շատ բերք ստանալ, բայց որ կարելի է ավելի որակով բերք ստանալ, քան բնական հումուսի միջոցով հագեցած դաշտում։ Մասնավորեցնում ենք նաև այստեղ մյուս ավելի վերացական երևույթներ, ինչ է նշանակում բնական հումուս։ Տվյալ բարագայում գուցե օգտագործում է ընդամենը կողմախ, կամ գուցե օգտագործում է մեղուկացած ծառերի մնացորդներ և այլ և այլ։ Այսինքն փորձում ենք վերացական պնդումը, վերացական հիպոթեզը ավելի մասնավորեցնել։ Երկրորդ հատվածում ենք ինստրումենտալիզացիա ենք կատարում, այսինքն կատարում ենք քայլերի ճշգրտում և գործիքների մասնավորություն։ Այսինքն տվյալ պարագայում, եթե մենք վերցրել ենք, օրինակ, X քիմիական հավելցուկը, ապա դրա կիլոգրամն ենք հաշում և հաշում ենք բնական հավելցուկ, բնական հումուսի կիլոգրամի հետ, և այնուհետև դրանց բաժանում ենք նաև ուկեների, ստանում ենք, թե որ ինչ գնի սահմանում, և փորձում ենք արդեն համեմատություն կատարել։ Հնարավոր է, որ պարզի, որ չգիտեմ, քիմիկատի 1 կիլոգրամ քիմիկատի արժեքը գազում է X գումար, միևնույն չափի դաշտը պարտացնելու համար մենք կարող ենք օգտագործել 10 կիլոգրամ գումար, բայց ստանալ X մինուս 20 և դրա դիմաց վճարել X մինուս 20, այսինքն արդյունքում ստացվում է, որ նույն արդյունքին կարող ենք հասնել, նաև ավելի պակաս ծախսելով և կոմախպի միջոցով։ Մենք այդ մասին փորձում ենք ներկայացնել, այս հետազոտությունը փորձում ենք ներկայացնել վերանդերցողին համակողմանի օրեն։ Եվ անհրաժեշտ է ուսումնասիրություն կատարելիս հաշվի առնել բոլոր ասպեկտները, որպեսզի ամբողջական լինի մեր կատարած հետազոտությունը, և ոչ թե առաջացնի ավելի շատ հարցեր, այլ դա ավելի շատ պատասխանատու է։ Այսինքն տվյալ պարագայում ձեր ընթերցողը, եթե համարվելու է այն գյուղացին, որը ողոքում է, որը պետք է մշակի իր դաշտը, նա պետք է նաև հասկանա այն հաշվարկները, որ դուք ձեր հետազոտության հիմքում եք դրել, որն է նրան ավելի ձեռնտու։ Արդյոք քիմիկատների գուցե գոմախպի և բնական հումուսի միջոցով մշակած դաշտի ստացած ապրանքները նա կարող է վաճառել որպես օրգանական գյուղատնտեսական ապրանք, և այդպիսով իր եկամուտները ավելի բարձրացնել, և նա այս մասին չգիտեր, դուք ձեր հետազոտագրի միջոցով փորձում եք նրան տալ այս պատասխանը, գուցե նա անգամ չգիտեր այս մասին, բայց դուք ձեր հետազոտության միջոցով վերամսնում եք այս ինֆորմացիան նրան, և
օգտակարություն է կարելացնում ստեղծելու նոր գիտելիքներ այդ մարդու Երրորդ հետազոտության պլանավորման ժամանակ արդեն չափման փուլերն են, այն ինչի մասին որ ես խոսեցի, ինչպես պետք է կատարեք այս չափում, ինչի հետ պետք է համեմատեք, և վերջին մասը, որ նախնական պլանավորման ժամանակ պետք է աշխի անեք, դա այն է, թե ինչպես եք վավերականացնելու ձեր հետազոտությունը, այսինքն ինչպես պետք է կատարեք, որ համապարփակ լինի ձեր ճակում եւ այն եզրակացությունը, որը որ ձեր հետազոտության ժամանակ եք տալիս, լինի ավելի վավեր։ Փորձենք մեկ այլ ավելի բարձ օրինակի վրա ճակում կատարել եւ այստեղ հասկանալ, թե ինչ բարագան կարող է լինել առավել վավեր ձեր կատարած համատական հետազոտությունը օրինակ սոցիալական ծառայության որակչակելու համար երկու բնավայրերում ուսուցիչների քանակի չափում մենք վավեր չի կարտում։ Օրինակ Ամերիկա, օրինակ եթե վերցնում ենք Արենի գյուղը եւ Եղեգնաձոր քաղաքը եւ հաշվի առնելով ուսուցիչների քանակը բարձրացած, հա օրինակ Արենիում կա 30 ուսուցիչ, իսկ Եղեգնաձորում կա 300 ուսուցիչ, հետեւապես եզրակացություն են կատարում, որ Եղեգնաձորում կրթության մակարդակը ավելի բարձր օրակի վրա է գտնվում, քան Արենիում։ Այստեղ մենք ունենում ենք անվավեր չափում, որովհետեւ մենք հաշվի չենք առել մի շարք հանգամանքներ, թե մասնավորապես, հա, թե քանի բնակիչ ուներ Արենի գյուղը եւ քանի բնակիչ ուներ Եղեգնաձոր քաղաքը, հաշվի չենք առել, թե քանի երեխային, քանի ուսուցիչ է դասավանդում, հաշվի չենք առել, թե ինչ մասնագետների պակաս կամ ավելցուկ է երկու բարակներում, որովհետեւ 30 երեխայի բարակային հնարավոր է մենք ունենանք ավելի որակյալ 10 ուսուցիչ, եւ հնարավոր է, որ մենք ունենանք 100 ուսուցիչ, բայց նրանց որակները չհամապատասխանեն այն ճարպանիշներին, որոնք անհրաժեշտ է լավ ուսուցում ունենալու համար։ Այսինքն տվյալ պարագայում մեզ անհրաժեշտ է հասկանալ ամբողջական պատկերը, եւ որից հետո միայն կարող ենք եզրկացում անել, թե որ վայրում է սոցիալական ծառայության տվյալ պարագայում կրթության որակը ավելի բարձր ճարպանիշի վրա գտնվում։ Հիմա փորձեմ մի փոքր անդրադարձ կատարել նաև հետազոտական էթիկային։ Առաջին մասին արդեն խոսեցինք, այստեղ հետազոտության մեթոդաբանությունը պետք է լինի համակողմանի եւ ամբողջական եւ վստահությունն է շնչի ձեր ընթերցողների մոտ, որպեսզի նրանք նաեւ վստահություն ձեռք բերեն թե ձեր կողմից օգտագործված մեթոդների եւ այդ մեթոդը եւ այս հետազոտությունից զբաղվող արդյունքների նկատմամբ, իսկ վաճառը շատ կարեւոր է, որ ձեր հետազոտագրի մեջ դուք նաեւ նշեք, թե ինչպես է կատարվում ճապոնը, ի՞նչ մեթոդներ եք օգտագործել։ Այսինքն նախնական հատվածում հետազոտության կամ ետնահատվածում դուք նշում եք փոքր 1-2 աբզացի միջոցով, թե ինչպես է կատարել, ինչ մեթոդներ եք օգտագործել, այն դրամաբանությունը, որը որ ելել է ձեր հետազոտության հիմքում, որպեսզի ձեր ընթերցողը եւս հասկանա, թե դուք ինչպես կավացել նման եզրակացության կար։ Հետազոտությունը նաև պետք է արտացոլ թափանցիկության եւ համակարգայնության հատկությունները, այսինքն մեթոդները պետք է լինեն հասկանալի եւ արտացոլեն դրամաբանական պատճառի հետևանքային կապը, իսկ սրան հասնելու համար անհրաժեշտ է կարդալ տարբեր աղբյուրներ, համատել, առանձնացնել ոչ միայն այն, ինչ գրված է, այլ թե որտեղ է գրված, ում կողմից է գրված եւ ինչ ուսումնասիրությունների միջոցով է գրված այլ, այսպես ասած աղբյուրագիտությունը եւս պետք է ուսումնասիրել։ Դիցուք նախ եւ առաջ ցանկացած թեմա ընտրելիս, եթե մենք փորձում ենք ուսումնասիրել ցանկացած թեմա, այստեղ անհրաժեշտ է, որպեսզի առաջին փուլում մենք փորձենք այսպես ասած desk research անել, գտնել բոլոր այն աշխատությունները, որոնք գրվել են ինչպես տվյալ իրադարձության, այնպես էլ այդ իրադարձությունը իրադարձության բովանդակությունը պարունակող երևույթի մասին։ Դա մեզ տալիս է ավելի շատ գիտելիքներ հասկանալու համար, թե որտեղից պետք է սկսել, եւ այստեղ շատ
շատ շատ կարևոր է, որպեսզի նաև հասկանանք, եթե մենք օրինակ ԶԼՄ-ներն ենք դիտում, եթե մենք փորձում ենք դիտել ինտերվյուներ, ինչ որ երևույթ X երևույթի մասին, ապա անհրաժեշտ է, որպեսզի մենք դիտելիս հասկանանք, թե ով է տվյալ հարցազրույցում գործող անձնավորություն, հա, այսինքն եթե մենք օրինակ քաղաքական որևէ իրադարձության մասին ենք դիտում որևէ հարցազրույց, ապա մենք պետք է հասկանանք, թե ոչ միայն թե ինչ է ասում տվյալ անձնավորությունը, այլ նաև թե ով են, հա, ինչու է ասում, ինչ պայմաններում է այսպիսի բնդում կատարում, եւ ըստ այդ եմ արդեն մենք հասկանանք, թե որքան ճշմարտացի կարող է լինել նրա կատարած բնդումը։ Անհրաժեշտ է աչքի առնել, որ հետազոտությունը շարունակական գործընթաց է, և եթե անգամ դուք ունեք նախնական հիպոթեզ, որի միջոցով սկսում եք կատարել ձեր հետազոտությունը, ապա եթե ձեր հետազոտության ընթացքում դուք ձեր հիպոթեզին հակազող հանգամանքներին հետ գալիս, ապա այն պայմանով անհրաժեշտ է դրա մասին խոսել, անհրաժեշտ է այս նոր հայտեկած գործոնները գրել, և եթե ձեր հիպոթեզը մերժվում է ձեր հետազոտություն կատարելու ընթացքում, ապա սարսափելի ոչինչ չկա, իրականում դա ևս ձեռքբերում է, որովհետև իրականում դուք ստացաք նոր գիտելիք, և գուցե այս նոր գիտելիք հասանել մյուսներին, անհրաժեշտ է տվյալ պարագայում փոքրինչ ձևափոխել ձեր հետազոտությունը և շարունակել հասկանալու համար ամբողջությունը, ինչու դուք չգիտեիք, ինչու էր բացակայում, և միգուցե հենց ձեր նախնական հիպոթեզի հետքումը ձեր հետազոտության հաջողություն, ձեր հետազոտության հաջողությունն է հանդիսանում։ Շատ կարևոր է, ժողովուրդ ջան, որ գիտակցեք, որ ձեր հետազոտություն կատարելը և հետազոտակիրը դրանք տարբեր երկու բաներ են։ Հետազոտության միջոցով առաջին հերթին դուք ինքներդ ձեր հետաքրքրասիրությունն եք բավարարում, այն գիտելիքը, որ ստանալու եք հետազոտության ընթացքում, դա գուցե ասենք 100%-ն է, իսկ ձեր հետազոտագրում դուք գրելու դրա ընդամենը 5-10%, այսինքն դուք խորքային հասկանալու եք թեման և դրա բովանդակությունը, և ընդամենը դրա մի փոքրիկ հատվածն եք ստեղելու ձեր կողմից գրող հետազոտագրի մեջ, այդ իսկ պատճառով փորձեք առանձնացնել մեկը մյուսից, և եթե մենք առանձնացնում ենք, ապա մեր նախնական հիպոթեզի մերժումը ոչ մի պարագայում մեզ համար տրագեդիա չի հանգեցնում, ընդհակառակը դա մեզ համար խոշոր ձեռքբերում է դառնում։ Այսինքն նկատում ենք մի բան, որ նախկինում չէինք նկատել, և կամ նաև միգուցե մյուսները ևս չէին նկատել։ Կարևոր նաև այստեղ հասկանալ և գիտակցել, որ հետազոտող լինելը դա ոչ միայն տեխնիկական հմտություններ են իրենց ենթադրում, ոչ միայն ենթադրում այն, թե ինչպես պետք է օրինակ ինտերվյու վարել կամ ինչպես պետք է պարբերությունը կազմել, որ ինչ արիությությամբ, այլ այն ենթադրում է իրենց որոշակի աշխարհայաց, և եթե տեխնիկական գիտելիքները կարելի է ձեռք բերել, ապա ինքնուրույն մտածելակերպ ձեռքբերելը շատ ավելի դժվար է, անհրաժեշտ է շատ ավելի մեծ աշխատանք կատարել, ընթերցել, շատ ավելի շատ կերպեր, և նաև այստեղ մտածողության խնդիրը, թե ինչպես ենք մենք տեսնում աշխարհը, ու ինչպիսի բնատուր հատկություններով ենք մենք ոչնչացնում, այսպես ասած, որպես ավելի ֆիզիկական և շոշափելի լինի, կարող են որոր մարդիկ այցելել գնալ որևէ սպորտաձևի, բայց նրանցից բոլորը չէ, որ կդառնան չեմպիոններ, այլ նրանք, ովքեր որ իրենց աշխատասիրությունը կհամատեղեն իրենց տաղանդի հետ, այսինքն մտածելու պարագայում ևս, եթե մենք վերցնում ենք ինչ-որ ոլորտ և ուսումնասիրում ենք, ապա այստեղ պարտադիր չէ, որ դառնանք ակադեմիական հսկաներ, սակայն մեր շարունակական աշխատասիրության դեպքում հնարավոր է հասնել այնուամենայնիվ աղջիկներ, եթե անգամ առաջինը չենք, ապա այնուամենայնիվ որոշակի փոփոխության ոլորտի մեջ կարող ենք վեր։ Հետազոտողի պրոֆեսիոնալիզմի մասին խոսելիս, այստեղ ևս կարևոր է, որ նրա պրոֆեսիոնալիզմը նախ և առաջ դրսևորվում է իր աշխատանքի բարեխիղճ կատարման մեջ, որպեսզի նա փորձի կատարել իր աշխատանքը հնարավորինս օբյեկտիվ և հնարավորինս արդարացի առանց կողմնակապահության,
Այսօր պարկաստ ու Հայաստանում հետազոտություն կատարելը վտանգավոր երևույթ չէ, եթե օրինակ մասնարարպես սոցիալական գիտություններ կա, օրինակ մեր հարևան երկրում Ադրբեջանում սոցիոլոգիան որպես գիտություն այսօր գոյություն չունի, մինչդեռ Հայաստանում այն ծաղկում է ապրում, նույնը կարելի ասել նաև օրինակ եթե վերցնենք խորհրդային միության տարիներին 37 թվականին շատ դժվար կներ պատկերացնել, որ որևէ մեկը կարող է անկախ հետազոտություն անցկացնել, որը կհակասի, այսպես ասած, պաշտոնական պետության պաշտոնական դիրքորոշմանը։ Մեր օրերում անգամ ամենավատ չգիտեմ կայքերում կամ զանգվածային լրատվամիջոցներում, եթե մարդը հավատարիմ է մնում իր մասնագիտական կան պրոֆեսիոնալիզմի և մերժում, օրինակ խմբագրի կողմից պատվերը գրել իր հետազոտություններին հակասող հոդված կամ նյութ պատրաստել, ապա մաքսիմալը, որ կարող է նրա հետ պատահել, նա աշխատանքից հեռացում է, ինչը բնավ կատաստրոֆա չէ, ավելին նման մարդով կարողանում իր պրոֆեսիոնալիզմը պահպանել և իրեն հետ պահել պատվերով հոդվածներից, օրինակ երկարաժամկետ հեռանկարում աղթող է դուրս գալու, նրա մասին ավելի երկարաժամկետ հեռանկարում նա ավելի մեծ հաջողությունների է ստանալու, քան այն լրագրողը կամ այն հետազոտողը, որը որ կողմնակալ և պատվերով հետազոտություններ է անցկացնում կամ կեղծում է հետազոտությունների եզրակացությունները։ Սկսնակ հետազոտողների մոտ առհասարակ սովորաբար դիլեմմա է առաջանում, իսկ կարող են արդյոք հետազոտողները լինել, նրանք ցանկանում են լինել սիրված, միանգամից այդ նյութուն ձեռք բերել և ցանկանում են նաև երևալ հայրենասեր։ Այստեղ ես փորձել եմ պրեզենտացիայի մեջ երկու նկարի մեջ դրել, թե ինչ է նշանակում սիրված և ինչ է նշանակում հայրենասեր, այսինքն փորձում եմ ցույց տալ, թե ինչ է նշանակում սիրված և հայրենասեր, կամ ինչ չի նշանակում լինել սիրված և ինչ չի նշանակում լինել հայրենասեր։ Պաթետիկ մոտեցման բարակայում կարևորիչ մարդիկ ավարտել, որ մենակ դրոշ վառելը պաթետիկ ճառեր արտասանել հայրենասիրությունը և իրենց հետազոտությունները ձևակերպել պաթետիկ ձևով, սակայն դա ամենևին չի հանգեցնի իրենց պետության է անգամ օգուտներ բերել։ Հետազոտողի պարագայում շատ կարևոր է, որպեսզի հաշվի առնենք այն հանգամանքը, որ մեր հետազոտության արդյունքները պետք է լինեն միտված ճշմարտության վերանման, որովհետև եթե ինչ-որ X վայրում գոյություն ունի խնդիր և մենք կարողացել ենք այդ խնդիրը բացահայտել, այդ մասին անպայմանորեն, և եթե անգամ այդ խնդիրը կապված է ֆիլմ, օրինակ բանակի հետ, օրինակ ոստիկանության հետ, ապա այդ մասին անհրաժեշտ է բարձրաձայնել, անհրաժեշտ է նաև ցույց տալ այն պատճառը դեպքային կապը, որը հանգեցնում այս խնդիրների առաջացմանը, ինչը նաև կհանգեցնի իր հերթին որոշում ընդունողների կողմից տվյալ երևույթի ձևափոխմանը և կհանգեցնի համակարգի առողջացմանը։ Սա ևս հայրենասիրության դրսևորում կարող է, այսինքն պետական մտածողության դրսևորում կարող է հանդիսանալ, իսկ դրոշ վարելու միջոցով, պաթետիկ ճառերի միջոցով հետազոտություն և հետազոտագիր գրելը ակադեմիական հետազոտողի համար ամենևին հայրենասիրություն չի հանդիսանալ։ Երկրորդ հատվածը կարող է արդյոք հետազոտող լինել սիրված, այստեղ ևս անհրաժեշտ է ասել, որ ոչ, մենք պետք է փորձենք մեր հետազոտությունների հիմքում դնել այն, ինչ որ գոյություն ունեն, փաստերը մենք պետք է արձանագրենք, որոնք որ գոյություն ունեն, եթե անգամ այդ փաստերը դժվար են կարելի և տհաճ են այն մեր ընթերցողի համար, մեր հարության համար, անհրաժեշտ է հասկալ, որ մենք ոդյումի վրա չենք գտնվում, այլ մենք զբաղվում ենք մեր գործով, և այդ գործը միտված է ճշմարտացի գիտելիքի բացայտ վերանման է, ինչը ևս իր հերթին վերջիվերջում հանգեցնելու է ևս մեկ ասենք պետության առավել հզորացմանը, խնդիրների լուծմանը և դրա միջոցով երկարաժամկետ հեռանկարում, գուցե նաև հավաստի գիտելիքի մեր դրամադրման միջոցով մենք դա որոշակի հասարակական շերտերի համակրանք սկսենք վայել, այդ ազոտով մասին է խոսք տվել պարագայում։
Այսինքն վստահություն հասարակության որոշ շերտերը վստահություն ունենան այն գիտելիքի մասին, որը ձեր կողմից հրեցվում է նրանց։ Փորձենք շատ արագ անդրադառնալ նաև թե ինչերից պետք է խուսափի հետազոտողը։ Առաջին հերթին խարդախությունից, դա ակադեմիական հետազոտող թե լրագրողական անհրաժեշտ է, որպեսզի նա պահպանի մասնագիտական պրոֆեսիոնալիզմը եւ որևէ պարագայում չփորձի խարդախության միջոցով շահետապնդել, դեմ երկարաժամկետ հեռանկարում նա միևնույն է գործնող է դուրս գալու։ Առաջացել է նաև խուսափել կիսաճշմարտություններ ներկայացնելուց, կիսաճշմարտությունը որպես բացարձակ ճշմարտություն ներկայացնելուց, այստեղ նաև լինում են դեպքեր, երբ կիսաճշմարտությունը միտոնավոր կերպով է ներկայացվում որպես ճշմարտություն, եւ լինում են դեպքեր, երբ որ պարզապես դրամաբանական սխալների միջոցով է կիսաճշմարտությունը որպես ճշմարտություն։ Այսինքն, դիցուք երկու օրինակ բերեմ, որպեսզի մենք կարողանանք շատ ավելի պատկերավոր պատկերացնել ինչի մասին է խոսքը։ 2002 կամ 3 թվականներին Տավուշի եւ Ադրբեջանի Ղազախի սահմանների միջակայքում այն ժամանակ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները հանդիպում էին ունեցել, հանդիպում փակ էր, սակայն հանդիպման սկզբից ջերմ ձեռք սեղմում էր այդ տեղի ունեցել, եւ միաժամանակ նաեւ երկու նախագահների թիկնազորների պետերը որոշ հեռավորության վրա ջերմ զրույց էին ունեցել, եւ դրանից հետո հայկական լրատվադաշտում խոտված է հայտնում, որ երկու նախագահները ջերմորեն հանդիպեցին, ջերմորեն ձեռք սեղմում կատարեցին, որ նրանց թիկնապահները հեռվում ջերմորեն զրույց ունեցան, եւ վերջում որ Ղարաբաղը ծախեցին։ Այստեղ երբ որ արդեն փորձում ես հետազոտել եւ դրանից հետո հետազոտական որ այլ պատասխաններ եղան, այլ հոդվածներ եղան, որի միջոցով պարզվեց, որ այո, հանդիպել էին եւ ձեռք սեղմում որոշակի ջերմեր եղել, հետո պարզվեց նաև, որ երկու թիկնապահները հեռուն ջերմորեն զրուցել էին, սակայն պարզվեց, որ այս երկու թիկնապահները մինչև պատերազմ նույն դպրոցում էին սովորել եւ ծանոթներ էին եղել եւ հաճույք չէին հանդիպել այդ իսկ պատճառով զրույցը ջերմ ստացվել։ Եվ երրորդ հատվածը բնականաբար արդեն ամսոպի ժամերից էր, այն որ Ղարաբաղը ծախեց։ Հիմա եւս այսպիսի պնդումներ կան դարձել կիսաճշմարտությունների տեսքով, այն որ օրինակ երկու ԱԱՊ-ները հանդիպել են X թվականին X վայրում, որ նրանք զրույց են ունեցել ինչ որ առաջարկներով այն փոխարինվել, եւ վերջում այն եզրակացությունը, որ դարձյալ Ղարաբաղը ծախեցին, այսպես ասած։ Այսինքն մենք ունենք երկու ճշմարտացի կամ ճշմարտացի ընդունել, որ հանդիպեցին, որ ինչ որ քննարկումներ ունեցան, կամ այն երկու երկրների ղեկավարների մասին, կամ որ մեկը մյուսին ասած գրագետ ղեկավարը, եւ երրորդ հատվածը, որը արդեն սխալ բանական տեսքով է հրանցում, դա այն է, որ հարցը լուծեցին, այսպես ասած։ Եվ չգիտակ հաճախ լինում են նաև չգիտակցված տրամաբանական կիսաճշմարտությունները, այսպես ասած, ընդդում կա սա տրամաբանության դասագրքային ընդդումը նաև, որ եթե անձրև է գալիս, ապա գետին անպայման թաց է լինում, սակայն միշտ չէ, որ գետին թաց լինելու պարագայում անպայմանորեն անձրև է լինում, այսինքն այստեղ ևս տրամաբանական սխալներից է անհրաժեշտ խուսափել եւ ամբողջական հետաձգություն իրականացնելու պարագայում անպայմանորեն խուսափենք այսպիսի սխալներից։ Անհրաժեշտ նաև հերյուրանքի ձեր տվյալների կերծումից խուսափել, գրագողությունից կորցեք խուսափել անպայմանորեն։ Ես խնդրում եմ նշումներ արեք, եթե ձեր մոտ հարցեր կլինեն, դասավանախոսության վերջում այս հարցերը կնարկենք։ Անհրաժեշտ է խուսափել գրագողությունից։ Անհրաժեշտ է խուսափել նաև գաղտնիության բացահայտումից, եթե դուք X անձի կամ քաղաքական ուժերի հարցազրույց եք կատարել եւ ձեզ խնդրել են, որպեսզի դուք գաղտնիությունը չբացահայտեք, ապա իրենց անձի մասին ցանկալու որ չբացահայտեք այդ գաղտնիությունը։ Անհրաժեշտ է նաև վստահության չարաշահումից խուսափել,
Այստեղ մի քանի օրինակ փորձեմ բերել, որպեսզի ավելի պատկերավոր լինի, հա։ Օրինակ, հետագայում կամ այժմ ովքեր որ աշխատում են լրատվության ոլորտում կամ ակադեմիական ոլորտում, դու կարող ես ներկայանալ ինչ որ X հանդիպման մասնագիտական քննարկման, եւ այդ քննարկման ընթացքում հայտարարեն, որ տվյալ հանդիպումը off the record կամ չի ձայնագրվում, եւ եթե անգամ հետեւաբար հետեւաբար եթե դու անգամ ժուրնալիստ եք, ապա այդ մասնագիտական քննարկումը կամ ֆակտորների հետևում տեղի ունեցող քննարկումը դու քննարկումից հետո չպետք է դրա մասին բարձրաձայնել, չպետք է դու դարձ հետո ասել, որ ահա այս անձը այսպիսի բնդում կատարեց հանդիպման ժամանակ եւ այլն եւ այլն, որովհետեւ դրանից հետո ձեզ պարզապես մասնագիտական քննարկումների թույլ չեն տալու, ֆակտորների հետևում տեղի ունեցող խորհրդատվությունների թույլ չեն տալու։ Այսինքն անհրաժեշտ է պրոֆեսիոնալ էթիկան եւս պահպանել պարագայում եւ չբացահայտել այն կոնֆիդենցիալ գաղտնիքները, որոնք ձեզ վստահում, չգիտեմ, մասնագիտական քննարկման ժամանակ հատվածում կամ խորհրդատվական քննարկման ընթացքում եւ կամ չգիտեմ, 4% խոմ հետազոտություն կատարելու ընթացքում, հա, դուք պետք է կարի վիճակ լինեք պահպանել այն գաղտնիքները, այն ոչ թե գաղտնիքը, այլ այն կոնֆիդենցիալությունը, որը որ գոյություն ունի։ Եվս մեկ կարևոր բան, ասենք ցանկանայի խոսել, որ անհրաժեշտ է խուսափել կեղծ հավասարության նշաններ դնելուց եւ անհրաժեշտ է հետազոտություն առողջական անցկացնել, տալով ձեր ընթերցողին ոչ դիցուկ եւ դիտում էին Կարեմեցյան Ղարաբաղյանի 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դիտում էին Կարեմեցյան լրատվամիջոցների որոշների մեկնաբանությունները, մենք տեսնում ենք հավասարության նշան, որ ահա Հայաստանի պաշտպանության նախարարը ասաց, իսկ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը այսպիսի հայտարարություն կատարեց, եւ այստեղ նաեւ ցույց չեր տրվում այն հիմնապատճառը, որը գոյություն ունի, այսինքն եթե մարդը թեմայից անտեղյակ է, եթե չգիտի, որ X պետությունն է հարձակվել Y պետության վրա, ապա նրա մոտ հավասարության տպավորություն է ստացվում, որ այ երկու երեխաներ կարդում են եւ որևէ կապ չունի, թե որ մեկն է հարձակվել մյուսի վրա, այսինքն նախ ձեր հետազոտությունը կատարելուց հետազոտագիրը գրելիս կամ հավատում լուրից անպայմանորեն փորձեք տալ այն հիմնական ինֆորմացիան, որը որ գոյություն ունի կոնֆլիկտի մասին, այն եւ թե ինչ եւ այստեղ պետք է պատասխանել այն հարցին, ինչի մասին մենք խոսում ենք նախնական մասում, այսինքն նաեւ աղբյուրներին պետք է ողնկատարել, թե ով ինչու էր այսպես ասում։ Եվ նաեւ անհրաժեշտ է խուսափել անտրամաբանական համատություններից, հա, օրինակ, չգիտեմ, երբ մարդու իրավունքների պաշտպանին համատում ենք մեր երկրի, օրինակ, դատախազից, հա, անտրամաբանական համատություն, այսինքն կամ չգիտեմ, բաժակը համատում ենք գնացքի տվյալ բաժակում եւ ուզում ենք անտրամաբանական շեղում, այսինքն անհրաժեշտ է պահպանել նաեւ համաչափությունը եւ երկու նման իրերը իրար հետ համատել, ոչ թե շատ տարբեր երկու։ Գալով շատ հետաքրքիր թեմայի, թե ինչպես ընտրել հետազոտության թեմա, այստեղ նախ կարևոր է ընդգծել, որ հետազոտության երկու տիպի թեմաներ կարող են լինել. առաջինը դա գործոնների բացահայտմանը միտված հետազոտական թեման է, եւ երկրորդը արդյունքի միտված հետազոտական թեման։ Այսինքն, եթե գործոնների միտված է, ապա մենք ուսումնասիրում ենք, թե X իրադարձությունը ինչու տեղի ունեցավ, եւ այդ իրադարձության մասին շարադրում ենք այն բոլոր հաջորդական գործոնները, որոնք հանգեցրեցին այդ իրադարձության կայացմանը, եւ արդյունքին միտված հետազոտությունը, որը որ միտված է երևույթ փոխել, այսինքն գոյություն ունի այս խնդիրը, որը որ առաջացել է այս պատճառներով, եւ ահա այս պատճառները փոխելու պարագայում մենք կփոխենք նաեւ այս հետևանքը, որը որ գոյություն ունի, այսինքն տվյալ պարագայում մենք փորձում ենք պատճառների վրա ազդեցություն ունենալով առաջարկել պատճառների վրա ազդեցություն ունենալով միջամտություն առաջարկելու միջոցով առաջարկել նաեւ արդյունքի փոփոխություն։ Շատ կարևոր է, որ ձեր հետազոտության թեման ձեզ հետաքրքիր լինի եւ նաեւ դրա մասին դուք ունենաք որոշակի նախնական գիտելիքներ,
Եվ կարող եք արդեն իսկ այդ մասին որոշակի գիտություններ կատարել, խոսել այդ մասին եւ ցանկություն ունեք, որպեսզի մտնեք ձեր գիտելիքները, ինչպես նաեւ այստեղ անհրաժեշտ է հաշվի առնել այն կարողությունները, որը որ մենք ունենք, թե մտավոր կարողությունները տվյալ բարակար պահի համար, թե որքան ունենք տեղյակ, որքան ժամանակ ունենք, որքան ռեսուրսներ ունենք վերջի վերջո այդ թեման ուսումնասիրելու համար։ Եվ եթե դուք ձեր կարիերայի սկզբում եք, եթե դեռ ավարտական կուրսի ուսանողներ եք կամ անգամ ասպիրանտուրա եք դերաբերում, ապա այստեղ շատ կարևոր է, որ փորձեք վերցնել հնարավորինս նեղ թեմաներ ուսումնասիրություն անցկացնելու համար, որպեսզի դուք կարողանաք համապարփակորեն փակել այդ թեման, այսինքն այստեղ անհրաժեշտ է խուսափել գայթակղությունից, հետազոտելու օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքները, կամ երկրորդ համաշխարհային ինչու տեղի ունեցավ երկրորդ համաշխարհային պատերազմ, նա որովհետև շատ ավելի շատ հարթիկ են հետազոտել այս թեման, երկրորդ որովհետև մենք չունենք այն հնարավորությունները, որոնք որ ունեցել են այն մարդիկ, ովքեր դրա թեման ուսումնասիրել են, եւ երրորդ որովհետև դա շատ մեծ ժամանակ կտա սպորտ այդ սկզբաճառով անհրաժեշտ է շատ նեղացնել թեման եւ մեզ համար ավելի շոշափելի հետազոտություն կատարել, օրինակ ինչու է մեր փողոցի կամ մեր գյուղի լուսավորությունը գտնվում վատ վիճակում, որովհետև այս թեման նախ հետազոտված չէ ոչ մի կողմից, երկրորդ մենք կարող ենք կատարել շատ ավելի խորը հետազոտություն, օրինակ խոսել, չգիտեմ, եթե մենք գյուղի բնակիչ ենք, ապա կարելի խոսել գյուղապետի հետ, կարելի մարզպետանում ուսումնասիրությունը կատարել, կարելի նաև շահառուների համանդողացիների հետ խոսել, հասկանալ համար, թե ինչքանով նրանց համար, ինչ փոփոխությունների կհանգեցնի նրանց համար գյուղի լուսավորվածությունը եւ այլն եւ այլն, այսինքն որքան ավելի նեղ է հետազոտության թեման, այնքան մենք ավելի մեծ հնարավորություն ունենք ամբողջական եւ տարբեր կողմերից դրա թեման ուսումնասիրել, եւ նաեւ եթե թեման կապված է մեր իրական աշխարհի հետ, ապա դա արդյունք շատ ավելի մեծ կլինի։ Այո, եւ անհրաժեշտ է որպեսզի մեր ուսումնասիրության թեման նաեւ իրենից ներկայացնի գլուխկոտրուկ, դա շատ ավելի հետաքրքիր է դարձնում ընթերցողի համար, այմար հետագա հետազոտակիրը, հա, ինչ է նշանակում գլուխ պոտրուկ, այսինքն որ օրինակ ինչու են դժգոհ, ոչ թե ինչու են դժգոհ մարդիկ Հայաստանում, այլ եւ այսպեսի մեծ թեմատրել, այլ փորձել մի կողմից նեղացնել եւ մյուս կողմից առաջացնել գլուխ պոտրուկ, օրինակ կարելի այսպեսի ձևակերպում տալ, հա, չնայած կառավարության կողմից մեծ ֆինանսական միջոցներ են ծախսվել Արենի գյուղի օրինակ ասֆալտապատման աշխատանքները կատարելու համար, այնուամենայնիվ Արենի գյուղը դեռևս չունի ասֆալտապատված ճանապարհներ, եւ մեր հետազոտությունը միտված է լինելու պարզելու, թե ինչու է այդպես, այսինքն տվյալ պարագայում մենք մի կողմից ունեցանք այն պնդում, որ մեծ ֆինանսական միջոցներ են հատկացվել, եւ մյուս կողմից մենք մեզ մոտ հարց է առաջանում, եթե արդեն ֆինանսական միջոցներ են հատկացվել, ապա ինչու չի վերանորոգվում, եւ այսպես եւ նման այս պարագայում արդեն իսկ մենք գործ ունենք գլուխ պոտրուկ եւ փորձում ենք իրականացնել հետազոտության դրա հիմա վրա։ Փոքր անդրադառնանք նաեւ շատ կարևոր երկու մասերին, հետազոտագրի մասին էստեղ արդեն խոսքը, այն արդյունքի մասին, որ դուք պետք է ներկայացնեք, դա նախ հետազոտագրի վերնագրի ընտրությունն է, փորձեք հնարավորինս կարճ եւ պարզ եւ չմանիպուլացնող, այսպես ասած, վերնագիր դնել ձեր հետազոտագրի վրա, այնպիսի վերնագիր դնել, որը սակայն կլինի գրավիչ ձեր ընթերցողի համար, եւ ինչպես նաև այդ վերնագիրը ընթերցողը հասկանա, թե դուք ինչի մասին եք գրել, այսինքն օբյեկտը եւ խնդիրը հասկանա ձեր հետազոտությունը։ Երկրորդ հատվածը, որը շատ կարևոր է ձեր հետազոտությունը, այսինքն վերնագրի միջոցով մենք փորձում ենք հետաքրություն առաջացնել, որպեսզի բացեն մեր հետազոտագիրը եւ կարդան, իսկ հետազոտագիրը բացելու բարագան սովորաբար ընթերցում են առաջին երկու բարբերությունը եւ բացում են եզրակացության հատվածը, կարդում են այլ
նաև, եւ եթե դուք ձեր ներածության հատվածում կարողանում եք կայթակղել ձեր ընթերցողին, որպեսզի նա եթե կարողանում եք կայթակղել ձեր ընթերցողին, ապա նա միգուցե նաև կարդա ամբողջական հետաքրքիր այս այդ պատճառով փորձեք նախ տալ խնդրի նկարագրությունը, թե ինչ եք դուք հետազոտել, ներկայացրեք առարկա, ընդգծեք հետազոտության նպատակն ու կարևորությունը, ինչու եւ ինչպես եք ուսումնասիրել։ Եթե դուք ունեք արդեն որոշակի տվյալներ, այսինքն պետք է ունենաք հասկացություն, թե նախկինում ինչպիսի հետազոտություններ են հատկացվել տվյալ թեմայի մասին, գրեք այնպես, որ այսինչ այսինչ մարդիկ էին հետազոտել, սակայն այս հատվածը նրանք սխալ էին գրել, կամ մեր հետազոտության արդյունքում պարզեցինք, որ նոր հանգամանքներ էին հայտ եկել, այս մասին եւս ներկայացրեք եւ փորձեք նաեւ ներկայացնել ձեր կատարած բացահայտումներից։ Այսինքն շատ շատ կարևոր է ստե, որ դու ներկայացնեք, թե ինչ եւ ինչպես եք ուսումնասիրել։ Դա միշտ արդյունացին ասել, նաեւ այստեղ փորձենք դա անդրադարձ կատարել նաեւ շատ կարևոր մի թեմայի, թե ինչպես բան հարցազրույց։ Շատ կարևոր մի հատված է հարցազրույց վարելը սկսնակ հետազոտողների համար, քանի որ նոր գիտելիք ձեռք բերելու համար հենց եւ փոքր հետազոտություններ, փոքր նեղ թեմա հետազոտություններ կատարելու համար շատ կարևոր մեթոդ է հանդիսանում հարցազրույցներ վարելու մարդկանց հետ, որովհետեւ դրա միջոցով դուք հենց նոր գիտելիք եք քաշում եւ բերում հարցում ձեր ընթերցողներին, այնպիսի գիտելիք, որը որ բացակայում էր արդեն իսկ գոյություն ունեցող գրված հոդվածներում կամ նկարահանված տեսաֆիլմ տեսաբաստագրական տեսաֆիլմերում տվյալ երևույթի մասին։ Նախ այն մասին, թե ինչպես է պետք օգտագործել, ինչպես դուրս գալ այն մարդկանց վրա, ում հետ որ ցանկանում եք կատարել ձեր հարցազրույցները, նախ եւ առաջ փորձեք օգտագործել ձեր անձնական կապերը եւ անձնական կապերի միջոցով կապվել այն մարդկանց հետ, ում հետ դուք հարցազրույց եք վարելու, սա մի կողմից վստահություն է ներշնչելու այդ մարդկանց մոտ ձեր անձի մասին, որովհետեւ նա ունի ձեր մասին որոշակի խորհրդատվություն ընդհանուր ծանոթի, ընդհանուր բարեկամի կողմից, մյուս կողմից նա ձեզ հետ ավելի բաց կխոսի եւ ավելի շատ նորություններ կասի ձեզ ձեր հետազոտության համար, քան դուք կարող եք հայտնաբերել, եթե ինքնուրույն դուրս գայք նրա, իսկ գուցե նաև ձեզ պարզապես չընդունել եւ ձեզ հետ հետազոտ ձեզ հետ հարցազրույց ձեր հարցազրույցին չմասնակցել, եթե դուք ընդհանուր ճանաչ ունենաք։ Այսինքն հողում տալու միջոցով կամ հողում տալու միջոցով կամ հանդելով ձեր ծանոթներին, որպեսզի կազմակերպի ձեր հարցազրույցի տվյալանցի հետ։ Երկրորդ կարևոր հատվածը դա այն է, որ նախ հարցազրույցի սկզբնական հատվածում փորձեք վստահություն ձեռք բերել եւ ջեր մտորոշ ստեղծել ձեր հարցազրույցակցի, ձեր հարցազրույցակցի մոտ եւ որպեսզի հանգիստ միջավայրում շարունակ ձեր հարցազրույցը եւ նա ձեզ հետ ընկերական միջավայրում հնարավորինս շատ հարցերի պատասխանի։ Եղեք բարյացակամ եւ համեստ, այստեղ շատ անհրաժեշտ է, որ ռեակտիվությունից խուսափեք, այսինքն ձեր հետազոտության օբյեկտիվ արկածի վրա մինիմալ ազդեցություն ունենաք։ Օրինակ Գերմանիայում հետազոտություններ անցկացվել եւ X արտադրամասի աշխատողների աշխատաժամերի քանակներ կրճատվել, աշխատակային օրերի քանակներ կրճատվել, սակայն նրանք շարունակում էին ամենամեծ արդյունք ցուցաբերել, այնուհետեւ հասկացան, որ այդ բարձր արդյունք ապահած էր ժողովրդի հետ, որ նրանց դիտարկում էին շարունակաբար եւ նրանք չնայած աշխատաժամերի կրճատմանը նրանք երջանկեր էին կործադրել եւ փոխել էին իրենց սովորական վարկագծից, այդ իսկ պատճառով նրանց արդյունքը շատ ավելի բարձր էր եւ այդ պատճառով անհրաժեշտ է նաեւ ձեր հարցազրույցի վարելու ընթացքում դուք հնարավորինս հանգիստ պայծես եւ ձեր հարցադրումները կատարեք այնպիսի ձեւով, որպեսզի ձեր զրուցակիցը չ
չմտածի, որ նա ձեզ պետք է բավարարող պատասխան տա, օրինակ հա ձեզ հարցի ձևակերպում տալիս է, իսկ չէ կարծում արդյոք, որ իշխանությունը պետք է հեռանա, հա այսպիսի հարցադրումը ինքն իրենից արդեն իսկ կողմնորոշող է, եւ դա մի կողմից կարող է բարդ մտնորոշ դարձնել, մյուս կողմից ձեր հանդեպ վստահություն չստանալ, հա եւ երրորդ կողմը կարող է լինա, որ նա կարող ասել կարող եմ կամ կարող ասել չեմ կարծում։ Մյուս կարևոր հանգամանքը, որը որ անհրաժեշտ է աչքի տակ ունենալ, դա այն է, որ ձեր հարցազրուցակցի հետ եթե կարողացաք ստացել վարիացական վրա մտնոլորտ, եթե վստահություն ձեռք բերեցիք, ապա նա շատ հնարավոր է, որ ձեզ տա նոր կապեր եւ նոր հարցազրուցակիցների տվյալներ, որոնց որ դուք ծածկ, հա, այսինքն եթե դուք գնում եք հետազոտություն անցկացնելու, օրինակ տնտեսական ինչ որ հարցի մասին, եւ դուք այնքան էլ կոմպետենտ չեք այդ տնտեսական երևույթի մասին, սակայն գտել եք մեկ գիտնականի, ով բավական կոմպետենտ է, եւ նա դուք անցեք ածրել հաջող բարի հաջող հարցերից, ապա շատ հնարավոր է, որ խնդրելու բարակայում նա ձեզ խորհուրդ տա, որպեսզի դուք նաեւ զրուցեք այս կոլեգաների հետ, կամ հարցազրույց վերցնեք XY եւ Z պաշտոնյաներից, որոնք որ կոմպետենտ են տվյալ հարցի բարակայում, այսինքն այստեղ այսպես ասած snowball effect-ը, ձնագնդի effect-ը կապով է դիսում։ Շատ կարևոր է նաեւ հասկանալ, թե զրուցակիցը ինչու էր այդպես խոսում, հա, ինչ շահեր է հետապնդում նաեւ ձեր զրուցակիցը, եթե ձեր դու եթե դուք օրինակ հետազոտում եք կուսակցությունների օրը, ընտրական օրենսգրքի փոփոխության օրենսգրքում կատարվելու փոփոխությունները, ապա շատ կարևոր է, որ դուք X, Y եւ Z քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների հետ զրուցելիս հասկանաք, թե նա ինչու է կողմ, որպեսզի օրինակ մակրոհամ մասնական ցուցակ լինի, Y կուսակցության ներկայացուցիչը ինչու է կողմ, որպեսզի լիներ օրինակ մեծամասնական ընտրական օրենսգիրք, հա, այսինքն տվյալ բաղադրում, եթե դուք հարցազրույց եք վերցնում 10 կուսակցությունների ներկայացուցիչների հետ եւ նրանցից 7-ը պնդում են, որ մեզ ձեռնտու համասնական, որ Հայաստան պետք է լինի համասնական, իսկ 3-ը ասում են, որ պետք է լինի մեծամասնական, ապա պետք է հասկանան, թե ինչու են նրանք ասում, հա, այսինքն համասնական ընտրական ցուցակ ինչու նրանց ձեռք չեր տալիս, եւ այն 3-ին ինչու էր դարձ ձեռք տալիս։ Այսինքն այստեղ կարելի նաև որոշակյորեն նախ հասկանալ նրանց կուսակցությունների հնարավորությունները ու կարծվածքը, եւ երկրորդ որոշակի գիտելիք պետք է ունենալ ընտրական օրենսգրքերի ազդեցության մասին, թե ինչպես է, ինչպիսի ազդեցություն ունենում համասնական ընտրական օրենսգիրք, եւ ինչպիսի ազդեցություն ունենում մեծամասնական ընտրական օրենսգիրք, եւ ինչպիսի կուսակցություններ ներժամ, որպես այս մասին հետագայում դուք նաև շարունակեք ձեր հետազոտագրի մեջ։ Առաջին հարցի կարևորության մասին արդեն խոսեցինք, փորձեք թեթև հարց ընտրել եւ այնպիսի հարց, որը որ վստահության մտնորդ կստեղծի ձեր եւ ձեր հարցազրուցակցի միջեւ, ինչ չէ նաեւ կարելի է ոչ ֆորմալ հարցից սկսել, կես կատակ հարցից սկսել, որի միջոցով արդենիս կապովեք ոչ լարված մտնոլորտը։ Շատ կարևոր է, որ չտակ իր ձեր հարցազրուցակցի կոմպետենտության ոլորտին չհամապատասխանող հարցեր, ինչպես նաև չտակ այդ ոչ կոմպետենտ ձևակերպումներով հարցեր, հա։ Օրինակ, եթե դուք գյուղացու այդ հարցազրույցը կանում, ապա անհրաժեշտ է չտալ այնպիսի հարց, ինչպիսին է հանդիսանում, ինչպիսի սոցիալ-տնտեսական կարգավիճակ ունի, որովհետև շատ հնարավոր է այդ մարդը չնորա, թե ինչ է նշանակում սոցիալ-տնտեսական կարգավիճակը առհասարակ, և գուցե նաև կոմպետենտ մարդուն այս հարցը տալու բարակայում նա չհասկանա, թե ինչ նկատի ունի, կարող է ասել լավ, սակայն լավ համատությամբ այդ ինչի դանը, և այստեղ խնդիր կունենաք հետագայում տվյալները վերլուծելիս։ Հարցազրույցի ընթացքում պետք է խուսափեք նաև այն գայթակղությունից, որ կատարեք ձեր սեփական պնդումները եւ ձեր հարցազրույցակցին ասեք՝ դուք սխալվում եք, դուք ճիշտ չեք ասում, այսպես պետք է լինի եւ այլն։
այն միշտ պետք է հիշել, որ հարցազրույցի ընթացքում ձեր առաջնային տեղը հատկացում է ոչ թե ձեզ, հարցազրույց վարողին, այլ հարցազրույցի գլխավոր հերոսը հենց այն մարդուն, հետ որ դուք ասես կասնում հարցազրույց, եւ պետք է նրան հնարավորություն տաք, որպեսզի իր մտքերը արտահայտի եւ ոչ թե ակարգի։ Իհարկե, եթե դուք հատուկ ֆորմատով հարցազրույց չեք անցկացնում, ինչպիսի օրինակ Hard Talk հաղորդաշարն է, երբ փորձում եք թափառը գցել ձեր հարցազրույցը, ինչպես նաև պետք է փորձեք խոսապելու ողորթող հարցերից, ինչպիսիք են օրինակ գոյակ արդյոք վարչապետի կողմից տարվող տրանսպորտային քաղաքականությունից, ին այստեղ որոշակի կողմնապահությունների դերում, եւ միգուցե նաև ձեր հարցազրույցակից սկսի այո գոհեմ կամ ոչ, որը եւս ձեզ համար մեծ արդյունք, որակական հարցազրույցի համար ամեն դեպքում մեծ արդյունք չի ապահովի, ուրիշ բան եթե դու քաղաքական սոցիալական հարցում ես ինքս հարցազրույցներ անցկացնելիս, եթե հետազոտության ժամանակ հարցազրույց պետք է անցկացնեմ, որպես կանոն նախապատրաստում եմ տվյալ անձի կամ ըստ ոլորտների կոմպետենտության 5-7 հարցեր, հիմնական հարցեր տվյալ թեմայի մասին, այս 5-7 հարցերի մեջ փորձելով ստանալ ամբողջական պատկերը տվյալ երևույթի մասին, եւ իհարկե ընթացքում հարցազրույցի եթե առաջանում են նոր հարցեր, փորձում եք արդեն իսկ ենթահարցերի տեսքով տալ ճշտ կամ ճշտող հարցեր ուրիշ դեպքերում եւ ստանալ պատասխանը։ Շատ-շատ կարևոր է որ հասկանաք, որ որակական հարցազրույց կատարելու ձեր նպատակը մեկն է հասկանալ այն ամբողջ պատկերը, որը որ գոյություն ունի այդ երևույթի շուրջ։ Անհրաժեշտ է իհարկե նաև թույլ տալ չպատասխանել ոչ ցանկալի հարցերի մարդկանց եւ 10 անգամ այն հարցը չկրկնել, այդպեսով կարող ենք վանել մեր հարցազրույցակցին։ Հարցազրույցի ընթացքում բնականաբար անհրաժեշտ է խուսափել այնպիսի խոսքերից, որոնք կարատավոր են ձեր հարցազրույցակցի արժանապատվությունը եւ վատ կտրամադրվեն։ Ну գոնե Եվրոպական միության անդամ երկրներում այդպիսի էթիկական նորմ կա, եւ գրավոր կամ գրավոր կերպով այսպես իրազեկվածության համաձայնություն ստանալ հարցազրույցակցից, այսինքն դուք նրան տալիս եք թերթ, որի թուղթ, որի մեջ գրված է թե ինչ հետազոտություն է կատարում ինչ նպատակով, եւ որ նրանի ստացված տվյալները չեն օգտագործելու բացառում կատարելու միջոցով։ Նույնը կարելի է Հայաստանում կատարել պարզապես բանավոր համաձայնության, քանի որ որևէ օրենքի միջոցով պարտավորություն չկա Հայաստանում նման։ Այնուամենայնիվ շատ կարևոր է, որ եթե ակադեմիական հետազոտություն եք անցկացնում, տվյալներ տալիս չեմ ներկայացնում, թե դուք ում հետ եք կատարել ձեր հարցազրույցները, այլ ներկայացնում եք ընդհանրապես մարտաբանական տվյալներ, որ հարցազրույց են կատարել 20 հոգու հետ, այդ 20-ից 7-ը օրինակ քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներ էին, 3-ը հասարակական կազմակերպությունների եւ 10-ը օրինակ քաղաքական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ։ Այս մասին գրում ենք կամ ներածական հատվածում, թե մեր մեթոդաբանության մեջ, եւ կամ էլ հավելվածի տեսքով կարող ենք հետազոտակի վերջին հատվածում բացել։ Այսքանն էր այն հիմնական մասը այսօրվա բանախոսության, որի մասին ես ցանկանում եմ ձեզ խոսել, եւ շատ ուրախ կլինեմ նաեւ պատասխանել ձեր հարցերին, որոնք ուսամ առաջացել են հետազոտության այլ մեր բանախոսության ընթացքում։ Ձեզ ենք շնորհակալ, պարոն Պետրոսյան։ Մասնակիցները հիմա ունեն բավականին ժամանակ, որպես իրենց հարցերը ձեզ ուղեն։ Լսում ենք ձեզ։ Կան հարցեր։ Այո, ես ունեմ, եթե կարելի է։ Իհարկե, Միլենա ջան։ Ինձ գրագողության հետ կապված մի հարց հետաքրքրեց, եթե կարելի է մեկնաբանել։ Օրինակ, եթե որևէ հետազոտողի մոտ մենք տեսնում ենք կոնկրետ խնդրի վերաբերյալ ինչ որ կարծիք, որը գիտում ենք նաև մենք, եթե ոչ ամբողջապես, ապա մեծ մասը։ Այսինքն, եթե հղում չենք անում տվյալ հետազոտողի ինչ-որ, գիտեմ, գրված ոթվածին կամ աշխատությանը, դա կհամարվի գրագողություն։
Եթե դուք այդ մասին տեղյակ եք ընթերցել եք եւ գիտեք որ դա գոյություն ունի, ապա հա, սա շատ հաճախ է պատահում հատկապես ուսանողների մոտ, դուք ակադեմիական հետազոտության մասին եք խոսում հիմա, թե լրատվական։ Երկու դեպքում էլ։ Տեսեք, եթե ձեր հետազոտությունը ակադեմիական հետազոտություն է, այսինքն օրինակ դուք գրում եք ակադեմիական հոդված, ապա ձեր ակադեմիական հոդվածի առաջին մասում դուք կատարում եք այսպես ասած literature review կամ տեսության մասին տալիս եք ինֆորմացիա եւ այստեղ տալիս եք այն տեսաբաններին, այն հեղինակներին, ովքեր տվյալ երևույթի, տվյալ պատերազմի, ժողովրդավարության զարգացման եւ այլն, ցանկացած երևույթի մասին հեղինակել են որոշ աշխատանքներ եւ տալիս եք այն, եթե գոյություն ունի օրինակ հակասություն, երկու տարբեր նոտացումներ գոյություն ունեն տվյալ երևույթի մասին, ապա դուք տալիս եք այդ ընդհանուր պատկերը, ասում եք, որ հա, այս հեղինակը այսինչ պնդումն է կատարում, այսինչ հեղինակը այսինչ պնդումն է անում, եւ ես հակված եմ այս հեղինակի մտքերին, ով կարծում էր, որ այս երևույթը այսինչ պատճառներով է իրականում, եւ արդեն հետագայում ձեր հետազոտության ընթացքում դուք բերում եք այն նոր գործոնները, որոնք որ ցած հիմք է տվել եզրակացնելու, որ այսինչ հեղինակը ավելի ճշմարտացի է եւ այդ երևույթի հիմքում ընկած են այսինչ գործոնները։ Այսինքն, եթե տվյալ խնդրի մասին արդեն իսկ գոյություն ունի նոր այն գիտելիքը միայն, որը որ դուք որն է այն կամ այն կարծիքը, որը որ ձեզ մոտ է ցակել, ապա իմաստը զոտ է որպես այդպեսին կողմը, սակայն շատ կարևոր է որպեսզի դուք հաշվի առնեք, որ եթե դուք եկել եք նույն եզրակացությանը, ապա շատ հնարավոր է, որ դուք ունեցել եք հաշվի կարևորոշ գործոններ, որը որ այն հեղինակը որ արդեն այդ դուրս կատարել, հաշվի չի առել, գոյացել որոշ փոփոխություններ են եղել։ Եվ այս բոլոր հիմքերի մասին կարելի է խոսել դեռևս ձեր հոդվածում, չէ՞։ Շատ հաճախ է այդպես պատահում, որ մենք մտածում ենք, թե մենք ունենք բառային միտք այս երևույթի մասին, որը ներկայացված չի եղել, սակայն երբ սկսում ենք ուսումնասիրել, մենք հասկանում ենք, որ հա, կարծես թե այս երևույթը ամբողջությամբ ուսումնասիրված է, դրա մասին գոյություն ունեն բոլոր հնարավոր եւ անհնարի տեսությունները, ցանկամենի երկրորդ աստիճանը։ Պետք է հաշվի առնել, որ մի փոքր ավելի լավ ուսումնասիրելու պարագայում դուք անցնելու եք այս երկրորդ աստիճանը եւ գալու եք երրորդ աստիճանին, որտեղ առաջանալու է շատ մեծ կերպ ու այդտեղ նոր գիտելիքի պակաս է լինելու, որը դուք կարող եք դրսեւել ձեր կատարած հետազոտության միջոցով։ Այսինքն շատ կարևոր է, որ երբ որ դուք բացահայտում եք, որ այն միտքը, որը որ ձեր մոտ հղացել էր, արդեն իսկ ուսումնասիրված եւ այդ մասի եզրակացություն, կը շատ կարևոր է հաղթարեք այս էտապը եւ գնաք հաջորդին, ընթերցեք շատ ավելի շատ եւ անպայմանորեն դուք ունենաք նոր մտքեր, հավելումներ, որոնք կարելի է ունենալ որպես հետազոտություն հասկանալ եւ դերասնել ակադեմիական կամ նաեւ լրատվական դաշտում գործ ունեցող բացը։ Ես ինչ ուի ասում, որ ուսանողներին շատ ուսանողների համար շատ կարևոր է, որպեսզի նրանք հնարավորն էս նեղ թեմա վերցնեն եւ իրենց շատ ավելի ծանոթ թեմա վերցնեն, որովհետեւ այդ պարագայում դուք ունենում եք ավելի շատ հնարավորություններ եւ բաց տարածք աշխատելու, քան եթե մենք վերցնում ենք պարզապես երկրորդ համաշխարհային պատերազմի հիմքերը եւ դրա հետեւանքները, որովհետեւ մենք այդտեղ գործիք չունենք հասնելու այն մարդկանց, ովքեր ունեին փորձ, ապրում էին օրինակ Գերմանիայում կամ Ռուսաստանում, ավելի մեծ արխիվների էին տիրապետում եւ այլն եւ այլն։ Հա, այսինքն մենք պետք է վերցնենք մեր ուժեղ կողմերը եւ մեր ուժեղ կողմերը զարգացնելով եւ մեզ ավելի շատ հասանելի միջոցերը զարգացնելով ուսումնասիրելով կատարենք մեր հետազոտությունը։ Մոտավորապես բարձր էր ձեր հարցի պատասխանը։ Լուսինե Խաչատրյան, դուք նշեցիք, որ սիսակառուցողային հարցազրույցը բաղկացած է 5-ից 7 հարցից։ Հա։ Այդ դեպքում կառուցվածքային հարցազրույցը որոշակի համանափակում ունի եւ ի՞նչ տարբերություն կա սիսակառուցվածքային ու կառուցվածքային հարցազրույցի մեջ։ Կառուցվածքային հարցազրույցի պարագայում դու ձեզ մոտ հարցերը ամբողջությամբ հստակ են եւ դուք ընդհանրապես թղթի եւ ուրիշի միջոցով փորձում եք ֆիքսել ամբողջությամբ։ Կիսակառուցվածքային հարցազրույց անցկացնելու պարագայում դու ինքները ձեզ հնարություն եք տրամադրում նաեւ դալ հավելյալ ճշտող հարցեր եւ այդ հարցերը
Եվս գրի արդեն։ Հա, այսինքն այստեղ եթե կառուցվածքային հարցազրույցի պարագայում հարցեր կազմողը լինում է օրինակ խմբագիրը գրքի, իսկ հարցազրույց վարողները լինում են նրա օգնականները, որոնք այնքան էլ շատ ոսված չեն ազատությամբ, ապա կիսա կառուցվածքայինի պարագայում դուք ձեզ ինքներդ ձեզ ավելի շատ հնարավորություն եք տալիս ճշտող հարցեր կատարելու, եւ ի տարբերություն ամբողջությամբ կառուցվածքային հարցազրույցի, կիսա կառուցվածքայինի պարագայում դուք երևույթ ավելի խոր են բռնելու հնարավորություն եք ստանում, հա։ Այսինքն, եթե կառուցվածքային հարցազրույցի միտված է ավելի շատ քանակականի, ապա քանակական տվյալներ հասնելու, այսինքն դուք հարցազրույց եք վարում 30 պատգամավորի հետ եւ 30-ից փորձելու եք 1%-ային թվանշաններ։ Ինչպես 1%-ային հարաբերությունները ընդանուր հետ։ Հա, ապա այս պարագայում, եթե կայքիսա կառուցվածքային է ձեր հարցազրույցը, դուք փորձում եք ավելի շատ երևույթ խորքային հասնել, այսինքն թե ինչու է այսպես, թե ինչու է այնպես, թե ինչու է այս պնդում արեց, ինչու է այսպես կարծում։ Ինչպես նաև եթե ձեր մեկ հարցը տալու պարագայում նա պատասխանում է 2-3 հարցի, դուք հնարավորություն եք ստանում փոփոխելու անմիջապես տեղում եւ այլ, եւ երկրորդ երրորդ հարցեր մտածելու։ Նրա խոսքից, եթե նորությունը դուրս գալիս ձեր համար, դիսա կառուցվածքային հարցազրույցի պարագայում դուք հնարավորություն եք ստանում այդ նոր հարցերը հղելու, իսկ եթե կառուցվածքային արդեն ամբողջությամբ կա, դուք ունեք հարցաշար, դուք 8 հարցով գնում եք նրա մոտ կամ 10 հարցով եւ ստանում եք այդ 10 հարցի պատասխանը։ Շնորհակալ եմ։